Օգոստոսին Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, ոստիկանության պետ Վահե Ղազարյանը, Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Լին Թրեյսին, Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավարի տեղակալ Յան Պլեշինգերը, ինչպես և արդարադատության փոխնախարար Քրիստինե Գրիգորյանը, ոստիկանության պետի տեղակալներ Կամոց Հուցուլյանը, Վարդան Մովսիսյանը, ոստիկանության շտաբի պետ Արմեն Մկրտչյանը և այլ պաշտոնատար անձին կայցելեցին ոստիկանության Երևան քաղաքի վարչության պարեկապակետային ծառայության գունդ։ Այսի նպատակն էր ծանոթանալ նոր ձևավորված պարեկային ծառայության ավտոմեքենաների տեխնիկական հագեցվածությանը։ Պարեկները հյուրերին ներկայացրին ծառայողական մեքենաներու մարկա հատուկ միջոցները, նշելով յուրաքանչյուրի կիրառման անհրաժեշտությունն ու նշանակությունը կոնկրետ իրավիճակներում։ Ընդգծվեց, որ մեքենաների տեխնիկական հագեցվածությունը բարձրորակ և արդյունավետ ծառայություն մատուցելու գրավականն է։ Այս համատեքստում հատուկ ուշադրության արժանացան ծառայողական մեքենաներու մարկա համակարգիչները, որոնցով պարեկները կապ են հաստատում նոր ձևավորված օպերատիվ կառավարման կենտրոնի հետ, ստանում հրահանգներ, կարճ ժամանակում կատարում տրանսպորտային միջոցների և անձանց նույնականացում։ Հայաստանում ԱՄՆ արտակարգ և լիազոր դեսպան Լին Թրեյսին դրական գնահատեց կատարված աշխատանքը։ Ներկաները քննարկեցին ծառայության կատարելագործման, ինչպես և Լոռու ու Շիրակի մարզերում առաջիկայում ստեղծվելիք պարեկային ծառայության հետ կապված հարցեր։ Այցելության ավարտին ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ մայոր Վահե Ղազարյանը հանդիպեց պարեկներին, քննարկվեցին գործնականում ծագող խնդիրներ, առաջ քաշվեցին դրանց արդյունավետ լուծման տարբերակներ։ Ոստիկանության պետը պարեկներից պահանջեց ծառայությունն իրականացնել սրտացավ ու բարձր պատասխանատվությամբ, նպաստելով հասարակություն ոստիկանություն կապի ու փոխվստահության ամրապնդմանը։